քանի որ հաջորդ տարվանից բոլոր քաղաքացիները պետք է ներկայացնեն հայտարարագիր, արդյոք դա վերաբերվում է նաև կենսաթոշակառուներին եւ ինչպես ենք պատկերացնում, օրինակ 80 տարեկան տատիկ պապիկները ոնց պետք է գործընթացը կարողանան իրականացնել։ Շնորհակալություն այս հարցին, մենք բազմիցս անդրադարձել ենք։ Այո, մյուս տարի բոլոր քաղաքացիները պետք է լրացնեն հայտարարագիր եւ այդ թվում նաև կենսաթոշակառուները։ Ինչպես ենք պատկերացնում, պատկերացումը հետեւյալն է, մենք հիմա աշխատում ենք ավտոմատացումների վրա, այսինքն բնակչության որոշ խմբերի համար հայտարարագիր լրացումը պետք է լինի ավտոմատ, եւ կենսաթոշակառուները, մեր սոցիալական կենսաթոշակառուները իրենք հենց այդ խմբում են։ Այսինքն իրենք կունենան հնարավորություն, ոչ թե հնարավորություն, այլ իրենց համար ավտոմատ կլրացվի, եւ եթե օրինակ կարիք ունենան իրենք նայելու կամ իրենց հարազատները նայելու, ինչ-որ բաներ փոխելու կամ լրացնելու, լրամշակելու, այդ դեպքում իրենք հնարավորություն կունենան միջամտել։ Ավտոմատ կերպով է նախատեսվում։ Խոսքը, ասենք, միայնակ ապրող 80 տարեկան տատիկ կամ պապիկի ավտոմատը աշխատելու է, լրացուցիչ հնարավորություն ունենալու ճշգրտումներ իրականացնել։ Ճշգրտումներն են, իրենք գործողություններ չեն անում։ Ըստ անհրաժեշտության։